Հանրային ռադիոյի եթերում վերնատուն մշակութային ծրագիրն է, ձեզ հետ Մերի Մուսինյանը, բարի օր սիրելի ունկնդիրներ։ Գրականությունը նավարկություն է, ընթերցողն ու գրողն ասես պայման են կապում, միասին նավարկելու։ Գրողն ասում է. Ես գիտեմ ծովի ճամփան, արի դուրս գանք ծով։ Ընթերցողն ասում է. Ես ուզում եմ տեսնել ծովը, շնչել նրա հոտը, վախենալ նրա անեզրությունից, կարկամել նրա խորությունից։ Գրողն ասում է. Բայց ծովը նաև քո արտացոլանքն է։ Ընթերցողն ասում է. Տար ինձ այնտեղ։ Օրեր առաջ բանաստեղծ Կարեն Անտաշյանը հայտարարեց նոր նավարկության մեկնարկ, իր ընթերցողներին բանաստեղծության մարդկանց առաջարկելով միասին ուղևորվել դեպի սկիզբ, դեպի բույն, դեպի ծիլի ծով։ Փոքրացած ու սահմաններով շրջապատված, սակայն ծով դուրս գալու մեծ երազանքով ապրողներից նա իր նոր, արդեն երրորդ գրքով տվեց ջրի շնչառության, հիշողության, հմայության, զվարթության, կենարարության հետ հաղորդակցվելու շատ յուրօրինակ զգացողություններ։ Ծիլի ծով գիրք հմայության, այսպիսին է նրա նոր գիրք նավարկության անվանումը։ Ծիլի ծով։ Ես քո նշաններին հետևելով գնացի ու գտա Պորտ Լեռան կաթնախ փյուրը, խմեցի իմ տարողության չափ քո խորքը, ստինք երկրի ծուցքով օծուն, ու ծիլս բարի եկավ։ Հասկացա, ինչ որ եղել էր, արձակեցիր, ազատվելու պես էր դատարկվելս, լցնելու շնչով ներխոսեցիր, ինչ լինելու է, ճակճկեցի քեզնով ներծծվելու համար։ Եվ հիմա մերկ եմ ու չեմ մրսում, ունեմ ու չեմ վախենում, ներում եմ ու չեմ տարապում, ուտում եմ ու չեմ ոչնչացնում, տալիս եմ ու չեմ պարտավորում, հեռանում եմ ու չեմ լքում, բարակում եմ ու չեմ կտրվում, հոսում եմ ու մնում, գնում եմ ու չեմ գուշակում ջրի ճանապարհը, դու ներառյալ, ես անմասելի է։ Ցավում եմ, դու գիտես, խոսում եմ հետդ, ալիքներդ հանդարտվում են, սիրում եմ, փափուկ ես դառնում, սուզվում եմ, խայտում ես, քո մեջ աստղերի արտացոլքն եմ որսում, խանդում ես, գժվում ես փոթորկած, շնչում եմ, ծաղկում ես իմ չտեսած ափերումդ, գիտեմ, կեսգիշերի մթնում, երբ միմյանցից թաքուն արթուն ենք, դու ալիքվում ես դեպի լուսինը, ու ես երգ եմ գրում, ես աստղերին վերադառնալու քո տենչանքն եմ։ Ծիլիծովը բանաստեղծի քնքուշ ու միաժամանակ հատու, խաղաղ ու միաժամանակ ալիքված, երբեմն էրոտիկ շնչով, հմայությունների ու երազահանների պես երբեմն անիրական ու անշոշափելի թվացող զգացողությունների մեկ տեղում է։ Այսօր Վերնատան հյուրասրահում իմ զրուցակիցը բանաստեղծ Կարեն Անտաշյանն է։ Բարի օր Կարեն, շնորհակալ եմ ժամանակ ունեցաք հանդիպելու։ Օրեր առաջ շնորհանդեսով գիրքը հանձնվեց ընթերցողին, ծիլիծով գիրք հմայության։ Պիտի ասեմ, որ նաև շնորհանդեսն են շատ լավ աուրայով մի տեղ հավաքված, տեսա այս քաղաքի գրի գրականության մարդկանց, դրական զգացողություններ այս քաղաքին, այս երկրին փոխանցող մարդկանց, բայց մի այս տեսակ զգացողություն էլ ունեի, որ մենք բոլորս հավաքվել էինք մի նավում, թե ուր ենք նավարկում, չգիտենք, իրար ուղակի ընդամենը օգնում ենք այս հեղեղուկ ժամանակներում չընկնել այդ նավից, մնալ պահել այդ նավը։ Ահ, շնորհակալ եմ հրավերի համար, սիրելի Մերի, եւ շնորհանդեսի կապակցությամբ գեղեցիկ խոսքեր ասելու համար։ Այո, իրոք տեղին էր ասած, որ մենք բոլորս մի նավում ենք, եւ ես կուզեի ավելացնել, որ մենք բոլորս այդ նավի սևագործ թիավարներն ենք, եւ ամեն մեկիս փոքր ջանքով է, որ այդ նավը մի քիչ առաջ է գնում այս դժվարձովում։ Նախորդ գիրքը դեռ չավարտած, որ կոչվում էր Անտաշատ, դա 5 տարի առաջ էր։ Ես արդեն այնտեղ շատ սաղմնային մտահղացում ունեի անելու այսպիսի գիրք, որովհետև կար բովանդակությունը մտքում կամ թվերի վրա, որտեղ ամենավերջին բանաստեղծությունը, որ կոչվում է EA եւ այն գրքի համար գրված վերջին բանաստեղծությունն էր, դարձավ այս գրքի առաջին բանաստեղծությունը որոշակի խմբագրումով, եւ այն գաղափարները, որ իհայտ եկան այդ բանաստեղծության մեջ, կոնկրետ ջրի մետաֆորա սարքելու առանցքային եւ բանաստեղծական խոսքի ծիսականությունը, թեկուզ ոճավորված առումով վերականգնելու հիմնական մտահղացումը այդ էր, եւ դրա առանցքի շուրջ է ամբողջ ծիլիծովը կառուցված։ Ասկսենք անվանումից։ Ինչպես հայտնի է, դա արհեստական փոքրիկ ջրամբար է Տավուշի մարզի Քոլագիր գյուղի մոտակայքում, որտեղ ես անց եմ
հասել իմ զինվորական ծառայությունը եւ այդ լճակի կողքով մենք անընդհատ գնում գալիս էինք հատկապես անվանումը երբ որ լսեցի միանգամից տպավորվեց մեջը չէ մենք ասենք սովորենք որ Սևանին պիտի ծով ասենք նախկինում Վանա լճին ենք ծով ասել եւ այդ լեռնային կղզում ծովեր ունենալու այդ մեր ներքին երազանքը եւ հնչյունների խաղը ցիլիծով շատ տպավորվեց եւ տարիներ անց երբ որ մտահղացում եղավ այսպեսի գիրք անելու ես հենց այդ անունը ընտրեցի իհարկե անմիջականորեն այդ տեղանքի եւ այդ լճակի հետ կապ ունի ավելի շուտ սիմվոլիկ մետաֆորը որ բնորոշում է ջրի եւ նրանից ծնված կյանքի հարաբերությունները ընդհանրապես կենսապաշտական եւ ջրապաշտական գիրք է սա իսկ այդ ջրի գաղափարը ջուրը քո մտքում որտեղից եկավ վստահ եմ որ միայն դա ցիլիծով ջրամբարով չէր պայմանը այո անունն էր մի հատ միայն պայմանը ինչի դու այդպես ջրոտեցիր քո բանաստեղծությունները քո պոեզիան նախ ես փորձում եմ հավաստի լինել բանաստեղծությունների մեջ ֆիզիկայի մաթեմատիկայի եւ բոլոր այն բնական գիտությունների օրենքների մեջ ինչքանով որ իմ գիտելիքներն են թույլ տալիս հասու լինելու նաեւ ամենավերջին հիպոթեզի մակարդակի գիտական ձեռբերումները կապված կյանքի ծագման հետ կապված էվոլյուցիայի տեսության հետ եւ ընդհանրապես ֆիզիկական աշխարհի կառուցվածության հետ ես շատ եմ հետեւում գոնե գիտահանրամատչելի ֆիլմերի կամ գրականության տեսքով եւ կարելի ասել ավելի շատ այդպիսի գրքեր եւ տեսանյութեր եմ նայում սպառում քան գեղարվեստական ինձ համար շատ կարևոր է ֆիզիկական աշխարհի մեջ ընկալման սահմաններում գոնե ինչքանով որ կարելի է տեղավորել համապատասխանելը եւ ջրի պաշտամունքը տեսեք այսօր որտեղ որ տիեզերքում կյանք են որոնում ամենաառաջին պայմանը դա ջուրն է որովհետեւ մենք ըստ էության ջրածին ենք այսինքն ջրից ենք ծնված եւ կյանքի բոլոր հատկությունները ջրի հատկություններն են կարելի ասել հրաշալի մի նյութ որ մեր ընկալմամբ անգույն է անհոտ է թափանցիկ է եւ միակ նյութն է որ այսպես ասած ունի հիշողություն եւ շրջապատի էներգետիկ դաշտը իր մեջ կրում է մի խոսքով շատ հետաքրքիր նյութ եւ իրոք հրաշալի զգացողություն որ հնարավոր է լինել ծնված եւ կենթանի այ այդ կենթանի լինելու զգացողությունը իդեպ անպայման ուզում էի փոխանցել այդ զգացողությունը որը ես որսացել եմ քո բանաստեղծություններից ցիլիծովը սկսած իր վերնագրից կյանքով ապրելու երջանիկ լինելու լինելության փաստից զվարթ լինելու ուրախ լինելու շատ լավ տրամադրություն ու ռիթմ կա շնչառություն կա անգամ դժվարությամբ կձևակերպեի թե հատկապես որ տողում է դա բայց փոխանցվում է հենց այդ տեսակ դրամատիկ այո շատ շնորհակալ եմ որ դու կարողանում ես ձևակերպել ինչ որ ես գացել եմ եւ ինչ որ իմ մտահղացումն է ստեյության չնայած ասեմ որ գիրքը ունի երկու հատված բովանդակային ցիլիծով եւ այր ցամաք եւ հենց դա հակադրությունն է կյանքի զվարթության եւ մահվան տխրության կյանքի ընդհանրապես շարունակականության եւ առանձնյակի որպես այդ կյանքի միմիավորի ընդհատականության եւ ընդհանրապես մայրիշխանության եւ հայրիշխանության քաղաքակրթության ծագման են ակունքների անաղարտության բնության հետ ներդաշնակության եւ ավելի ուշ մեր արդեն քաղաքակրթության խզումը բնությունից այդ ցամաքը բոլոր այդ խզումներն է ներկայացնում իսկ ցիլիծովը բոլոր այդ զվարթությունները որ կապված են կյանքի հետ եւ հիմնական մտահղացումը հմայությունը Ռանդ Մաթեոսյանը մի հրաշալի խոսք ունի որ ասում է այնիշ տեղի ունենում իրականում սկզբից տեղի ունենում խոսքի մեջ խոսքի այդ հմայական ազդեցությունը որ կարող է իրականություն ստեղծել նախորդել իրականությունը կարելի ասել հենց դա է իմ մտահղացումը ստեղծել բանաստեղծական տեքստ բանաստեղծել որևէ լեզվահնչյունա բառա խաղերով ձևակերպումներով որը կարող է դառնալ հմայություն այսինքն որը կարող է իրականության դրդիչ դառնալ եւ այդ զգացողությունը ես անվանում եմ լեզվի բնազդին հետևել ի՞նչ է լեզվի բնազդը իմ պատկերացումով ինչու են մարդիկ արևը կոչել արև սերը կոչել սեր եւ երկաթը երկաթ ճյուղը ճյուղ ասենք չեն հորինել չէ հաստատ դա ինչ որ մեր ֆիզիոլոգիական նախահիմքից եւ բնության հետ մեր հարաբերությունից եկող եւ աշխարհի մեր ընկալումից մեր այն արտահայտելու մեր հնարավորությունից եկող մի բնազդ է որը հաստատ գիտակցությամբ կառավարելի չէ եւ ես այդ ստեղծագործելու այդ մեթոդն եմ փորձել վերակենդանացնել
Քեզ միշտ ցանկացել էի գիշերներում, իսկ դու ցեքին եկար, երկնքի կողմերից էի սպասել, բայց դու եկար ծովից, իմ մահն էի միշտ սպասել քեզ հետ, մինչ դու վաղուց իմ մեջ ամբարել էիր սերմերը քո կենաց, բազում երաշտների ու հեղեղների միջով հասած արտերիս ոսկեծամ ծփանքից եկար հեշտ ու անհուն, ինչպես անցյալ ծովը, երբ երազեցի անունդ Այա, պորտս բացվեց, և դու հեզորեն առատ հոսեցիր միջովս։ Շատ է խոսվում բանաստեղծության տեսակի, ձևի, բովանդակության մասին այն իմաստով, որ մենք մի տեսակ շատ հակադրում ենք այսօրվա ժամանակակից ստեղծվող գրականությունը ավանդական բանաստեղծական պատկերացումներին։ Այդ առումով դու քեզ նորարար ես համարում, ավանդություններ շարունակող, եւ արդյոք չես կարծում, որ գիրքը եւ քո բանաստեղծության տեսակը մի քիչ անսպասելի եւ մի քիչ դժվար ընթերնելի է։ Այո, այդ մտավախությունը կա, որտեվ կան գրականության, ինչպես ցանկացած այլ հանրային արժեքների ընկալման հանրային չափանիշներ, կլիշեների մակարդակի, տաբուների մակարդակի հիմնականում, եւ շատ հաճախ ամեն մի, ասենք նույնիսկ փոքրիկ ինչ որ շեղումը կարող են ընդունվել սվիններով, դատապարտել եւ այլն, եւ միայն, ասենք, շատ փոքր խմբի մարդկանց կողմից ընդունվել եւ գնահատվել իրոք որպես նորարարություն։ Ես չեմ ասում, թե ես նորարար եմ, բայց ես փորձում եմ լինել նորարար։ Շատ դժվար է ընդհանրապես բանաստեղծության մեջ նոր բան ասել, որտեվ կա ահռելի գրական այդ կոնտեքստը համաշխարհային, որի մեջ ինչ որ պլստալը, ինչ որ մի նոր բան անելը, դրա համար ես հիմնվում եմ մեր լեզվի եւ մեր բանաստեղծության ակունքների վրա, որը հենց այդ հմայլներն են, այսինքն մի բան, որ ուրիշները չունեն, եւ մեր լեզվի այդ շռայլ հարստությունը, այդ շերտերը, որ հազարամյակների ընթացքում ուտակել է մեր ժողովուրդը, եւ այսօր մենք առիթ ունենք այդ շերտերը քանդելու, բացելու, սենց պեղելու, եւ ինչ որ այնտեղից մեր ժամանակին համապատասխան նշաններ, ձայնանիշեր հանելու, շատ հրաշալի է, հենց այդ գործընթացը ինքնին շատ հրաշալի է։ Ինձ համար շատ կարևոր է ժամանակակից լինելը, որտեվ այլ արդարացում չկա բանաստեղծություն գրելու, քան քո հետ այստեղ եւ հիմա ապրող մարդուն խոսելն է։ Նրան հասկանալի, միգուցե առաջին հայացքից անհասկանալի, բայց նրանից ելնող ձևակերպումներով։ Հիշում ես, Հրանտ Մաթեոսյանն ասում էր, հարց էր հնչում, թե որն է այսօր գրողի առաքելությունը, պատասխանը հետեւյալն է. Ժամանակը ընթերցելու լեզու ստեղծելը։ Եվ այդ առումով ժամանակակից գրականությունը հետաքրքիր պատասխան է տալիս կամ հետաքրքիր որոնում է ժամանակը ընթերցելու տեսանկյունից։ Ո՞ւմ է ուղված գիրքդ։ Արդյոք որոշակի լսարան պատկերացրել ես, թե ո՞ւմ ես հատկապես ուղում դու այս գիրքը։ Ճիշտն ասած, ես փորձել եմ գրել իմ պատկերացումով լավ բանաստեղծություն, և որևէ հաշվարկային միջին վիճակագրական ընթերցողի նկատի չեմ ունեցել։ Բոլոր նրանք, ովքեր կարող են կարդալ հայերեն, երևի այսպես ծրագրվել, որտեվ իմ գլխավոր հաղորդագրությունը հայերենի այդ շռայլությունը ցույց տալն է նախ եւ առաջ, հայերենի կարողությունները ցույց տալն է, լեզվական խաղերը, նույնիսկ այն բառերը, որ այսօր ժարգոնային են եւ շատ հարիր չէ, ասենք, եթերներում կամ տպագիր օգտագործել, շատ բարձր է, ասենց բյուրեղային ձևակերպումով բառերի մեջ մեկիդով միտեղ, ասենք, պլստում է լոքշ կամ խզարել բառը, եւ այդ խզումը, որ ստեղծվում է քո ակնկալածի եւ անակնկալ է հայտնվել, այդ խզումը ժամանակակից մարդու հենց բնորոշ մի բան է։ Ես հենց այդպիսի մի զգացողություն էի ունեցել գիրքը ընթերցելիս, նախ բանաստեղծությունները ջրի պես հոսում են, ջրի հետ գործ ունենալու զգացողությունը անվերջ կա ընթերցելիս, մեկ դրանք գնում են ողորք, այդպես պլպլան, արդեն 100 տարի հղկված քարերի վրայով, եւ մեկ էլ այնպիսի մի ժայռաբեկորի են կպնում, որ ջուրը այսպես իր ամբողջ թափով շպրտվում է դեպի քեզ, ու այդ հակադրությունը հանդարտության, խաղաղության, հավերժական ընթացքի եւ նաեւ ներկան, որ գալիս այսպես դեմքի տեղ խփում, շատ-շատ որոշակի կա քո գրքում, եւ քո գրքում թեմաներն են նաեւ լող տալիս։ Սիրո թեմատիկան շատ կա քո գրքում, հավերժության, լինելիության, մահվան, ծնված լինելու զարմանքի ու այդ ապշանքի թեման, երկրի թեման։ Ուզում եմ մի քիչ թեմաների մասին նաև բացես։ Շատ հետաքրքիր ձևակերպումներ եք տալիս։ Տեսեք, նույն հոսող ջրի մետաֆորը վերցնենք եւ նույն ճանապարհով գնանք այն ակունքը, ասենք, լեռնային, որտեղից ջուրը ծնվեց եւ շարժվելու արդեն զուտ գրավիտացիոն բանով ամենամաքուր են ալպիական լեռնային կաթնախ
աղբյուր վիճակներից թույլ կարկաչուն բնածին եւ մաքուր, չէ՞, հոսեց եւ ասենք արվակները միացան իրար, միացան ավելի այդ ուժեղ ժայռերին բախվեցին, հետո եկան մեծ գետ դարձան, որը արդեն եկավ քաղաք։ Քաղաքի այդ գործարանի թափոնները լցվեցին այդ գետի մեջ, արդիկ իրանց աղբը լցրին այդ գետի մեջ, իրանց վառած մեռելների մոխիրը լցրին այդ գետի մեջ, ոմանք լողացան այդ գետի մեջ, որոշ տեղեր այդ գետը փոքրիկ հրվանդաններ ունեցավ, որտեղ խաղաղ էլի բնությունը կարողացավ ինքն իրան վերագտնել։ Տարբեր եղանակային բաների մեջով անցավ գետը, երաշտից եւ միջով անցավ, որտեղ բարակեց կտրվելու աստիճան, բայց չկտրվեց, նույնիսկ միգուցե կտրվեց, չորտեղ գնաց, որտեղ հորդ անձրևներ էին եւ վարարեց, կամուրջներ քանդեց այդ գետը, եւ այդ գետի ճանապարհը դեպի ծովնա, որը արդեն այդ ցիլի ծովնա, այսինքն ամբողջությունը, հավերժական կյանքի հավերժական եւ ինքն իրան պնդելու, ամենտեղ հաստատվելու այդ բնազդը, ապրելու բնազդը, այսինքն այդ կեղտոտ գետը, ընթացքում ինքնամաքրված գետը, ջարդած գետը, կառուցած գետը, կյանք տված եւ կյանք խլած գետը հասնում է ծով, եւ այդ ծովի հավերժական խաղաղությանն է հասնում, ու էլի ինչ որ հոսանքների մեջ է հայտնվում։ Այ ամբողջ այդ գրքի տրամաբանությունը նույն ջրի ճանապարհի տրամաբանությամբ է կառուցված, եւ մակագրություններում, որ շնորհանդեսին ես անում էի, հենց այդպես տեղեկանքի ձևով, ասենք, տրվում է այսինչ այսինչին, առայն, որ նա ապրում է հետո ջրի ճանապարհը, այսինքն մենք միշտ այդ ջրի ճանապարհով անցնելու այդ աշխարհայացքը պետք է ունենանք մեր մեջ, եւ ավելի շատ վայելենք այն ընթացքը, որ մեզ տրված է, քան այն վերջնակետը, որին պիտի հասնենք։ Կարծեմ տողերիդ մեջ այդպիսի մի միտք կա, լավ չեմ հիշի հիմա բառացի, բայց միտք կար էս տեսակ, որ կարևորը ընթացքն է, կարևորը տալն է եւ ոչ վերցնելը։ Այո, ուզում եք ընթերցեմ բանաստեղծությունը։ Հա, շնորհակալ կլինեմ։ Արդ ճանաչեցի ջրի ճամփան եւ այն, որ սկզբում տալն է, հետո վերցնելը, որ հոսելն է վայելքը եւ ոչ հասնելը, որ լցվելուն հաջորդում է սպառվելը, եւ կենթանի լինելու զատ լինելու ուրիշ կերպ չկա։ Անգամ եթե հակադրություն կա մահվան ու կյանքի, եւ բայց երկ կա այստեղ, երկ ապրելու լինելու մասին այդ տեսակը։ Այո, ես հենց այդպես ասացի, կենսապաշտական գիրք եմ փորձել գրել, ոչ թե անպայման ֆիքսված լինելով այդ լավատեսության վրա, այլ նախընթաց այդ 5 տարիները գրքի ստեղծման, կարելի ասել իմ կյանքի լավագույն տարիներն են եղել, որ ասենք ամուսնացել եմ, երեխա եմ ունեցել, ինչ որ դժվար հոգսերի մեջ եմ եղել, աշխատելու, չարչարվելու, սիրելու, տանջվելու, հոսել ես, ինչպես նկարագրեցի, այո, քո վրա դրած այդ առաքելությունը, որ դու հասունանում ես ինչ-որ բաների միջով ես անցնում, հենց այդ մի բանի համար, որ դու այնքան կայուն ելնես, որ երեխա ունենաս եւ կյանքի շարունակականություն, այսինքն դու հասունանում ես դրա համար եւ սպառում ես էլի կյանքի համար, այդ իմ ապրած կյանքի զգացողությունն եմ փորձել գրել։ Բույն Իմ մատից փուշ կհանեմ, քո հյուսից մաս կքաշեմ, մեզ համար բույն կհյուսեմ, նանիկս։ Ինքնիշխան երազապետություն, հասցեն գարնան դողդոջ անձրև, ծաղկա ստեղծենիների թավուտ կամ գնացքների գերեզմանոց, նախքին Երևան, Վան, Վագոն, կամ ծիլիծով եղեկնյա փողերի ծոց կամ մեր տուն։ Ես բույն կհյուսեմ մեզ համար, այնպիսին, որի բոլոր կրնակները, բռնակները, դռնակները, անկողինները, բազրիկներն ու հատկապես պատուհանագոքերը սիրո համար կլինեն, նանիկս։ Բույնն վարտնանալու ամենահրաշալի վայր, բույնն իր առավոտվա թարխունա թեյատակ բնահոտով, չէ՞ որ կրկնվելու չափ դանդաղ թերթվող օրերի էվոլյուցիան առաջ են տանում աշխարի բոլոր բնակյալները, որ շնչելու ժամանակ չունեն, հոգնելու ժամանակ չունեն, ապրելու ժամանակ չունեն, և հատկապես ժամանակ չունեն մասնակցելու ընթացիկ բոլոր հեղափոխություններին։ Այս գարնանը, որ ոչ մի կերպ չի ուզում բաց թողնել իր բնաստեղծության տարիքը, ես բույն կգրեմ մեզ համար, նանի կս, իբրև հավերժական ժամադրավայր, ուր ամեն ինչ առաջին ու վերջին անգամ է լինում։ Ես բու պապա, դու մամա բու, մի բուն լիքը բու բվեջ, իր հարակից լվացքի անվերջանալի պարանով, որից կախ կգիշերի քոր բուերի մեր ընտանիքը, շարված ըստ հասակի փրչոտության աստիճանի, գույնի ու նշանակության, վախ դեռ ինչքան ջրեր են հորդելու մեզանից, նանիկս։ Բան
բանաստեղծությունը քեզ մոտ ծնվում է պատկերից թե մտքից։ Ես ընդհանրապես պատկերային հիշողություն եւ մտածողություն եմ ավելի շատ, քան տեղեկատվական, դրա վրա հիմնված ինչ որ նախադրյալներ կան, բայց կան բանաստեղծներ, որ թեման էին շատ մտահոգում, օրինակ կա արտագաղթի թեմայով խնդիր, բնապահպանական թեմաներով բանաստեղծություններ, բայց ասենք ես հատուկ որպես նախագիծ չեմ այդ թեմայից ելնելով տեքստ գրում, ուղղակի այնքան է թեմանի մեջ եփվում, որ մտահոգությունը դառնում է արդեն տեքստ։ Իսկ կան բանաստեղծություններ, որոնք իրոք գալիս են իբրև զգացողություն, որը որևէ բառի մեջ առնված չէ։ Նաև գրքում երազահան կոչվող այսպես փոքրիկ նախաբաններ կան։ Սա ինչի հետ է կապված։ Այս երազահանները ամենավերջում գրեցի, որովհետև ինչ որ անդադար չէի կարողանում ավարտել գիրքը, իմ սրտով ամբողջականություն չէր ստանում, եւ հանկարծ եկավ այս գաղափարը անելու ամեն մի շարքի վերջում դրան բնորոշ նշանների նշանացույց, ավելի շատ նշանացույց է, քան երազահան, եւ ամեն մի երազահանը այդ շարքի կարևոր նշանների մեկնաբանությունն է, բանալիներն են։ Ինչպես մարդու կյանքում էլի, օրը բաժանված է ցերեկվա եւ գիշերվա։ Ցերեկը մենք ամեն ինչ տեսնում ենք, մեզ թվում է իրական է, շոշափում ենք եւ գնում ենք սկզբից մինչեւ վերջ, որոշումներ ենք ընդունում, քննարկում ենք, ապրում ենք զգայական։ Իսկ հետո, երբ որ մենք քնում ենք, չէ՞, մեր կյանքի ուղիղ կեսը քնի մեջ է անցնում։ Իմ ընկալումով ժամանակը հակադարձ է պատտվում մեր քնած ժամանակ, վերջից սկիզբ եւ այն ինչ որ մենք չենք հասրել ապրել, վերապրել, այն խորթավոր նշանները, որ կարծես թե մեզ հուշում են ինչ-որ բաներ, մեր չապրածը, մեր չունեցածը, չտեսածը, փնտրած չգտածը, այդ ամենը երազների մեջ են իհայտ գալիս մեր գիտակցության կողմից չկառավարվող ձևով, եւ դա նույնպես մեր կյանքի հակառակ երեսն է, ոնց որ լուսնի հակառակ երեսը, որը չտեսնված է, մութ է, խորթավոր է, հենց այս երազահանները այդ հակառակ կողմի մասին են։ Անշուշտ կյանքը դա բնական աշխարհի բարդության մի աստիճան է, եւ մեր ընկալման սահմանափակումները հենց դրանով էլ ավարտվում են։ Շատ հնարավոր է, որ տիեզերքը շատ ավելի հետաքրքիր ձևեր ունի գոյության, քան կյանքն է, բայց դրան հասնելու համար երևի արդեն շատ ճանապարհ է։ Եվ այնուամենայնիվ հուսանք, որ գոյության ամենատարբեր ձևերում բանաստեղծությունը միշտ կա, որովհետեւ համենայն դեպս մեր այս կյանք կոչվող ձևում առանց բանաստեղծության հնարավոր չէ պատկերացնել կյանքը։ Ցանկացած գրող եւ բանաստեղծություն իրավունք ունի ապրելու, լինելու, հոսելու, ինչպես դու ես ասում, ջրի նման։ Համբերություն կունենանք տեսնելու, թե այդ հոսքը ուր գնաց, ինչին բախվեց։ Ես ուզում եմ հանդուրժող լինել, եւ ես ուզում եմ, որ բոլոր բանաստեղծություններն ապրեն այս աշխարհում, եւ ուղակի թողնենք տեսնենք, ով երբ է մեծ ծով դուրս գալիս։ Ինձ թվում է, որ քո գիրքը գնում է դեպի մեծ ծով։ Ես շնորհավորում եմ նորից քեզ եւ սպասում քո հաջորդ ստեղծագործական, այսպես ասեմ, նվաճումներին եւ մեզ պարգեված նվերներին։ Շնորհակալ եմ հաճելի զրույցի համար։ Հիշեցնեմ, սիրելի ունկնդիրներ, որ ես զրուցում էի բանաստեղծ Կարեն Անտաշյանի հետ։ Բանաստեղծությունը աշխարհընկալում է, տիեզերքի տարածությունները չափելու յուրօրինակ միջոց, և ամեն բանաստեղծ անեզրության սահմանները գծելու իր չափումներն է անում։ Ձեզ հետ Մերի Մուսինյանն էր, կհանդիպենք հաջորդ երեքշաբթի։